Պարոն Կարապետյան, ռուսական հատուկ ծառայություններից արտահոսք է եղել, որ դուք Փաշինյանի իշխանության հեռացման ծրագրի մաս եք կազմում եւ այդ նպատակով եք Հայաստան եկել։ Ինչ եք կարծում? Արտահոսք է, շատ։ Այդ նպատակով եք եկել Հայաստան։ Որ նպատակով։ Իշխանության հեռացման ծրագրի մաս եք կազմում, մենք փրկված ենք։ Պարոն Կարապետյան, ձեր թիմի կողմից հայցեր կլինեն այս հայտարարության քայլենք, որ ես էլ վերաբերյալ։ կարողանամ քայլեմ։ Ձեր թիմի կողմից այդ հայտարարության վերաբերյալ հայցեր կլինեն, քանի որ նաև այդ թեզը միջազգային լրատվամիջոցը պարբերաբար Մեր թիմը ունի շատ ուժեղ փաստաբաններ, եթե իրենք գնահատեն, որ դա ինչ որ լուրջ բան է, ուրեմն հայտարարել է զորահանդեսին, համարելով դա սխալ, քանի որ մենք գերիներ ունենք Բաքվում։ Դուք կիսում եք այդ կարծիքը զորահանդես 28-ին անցկացնելու հետ կապված։ Զորահանդես կարող են անցկացնել, բայց նպատակը պետք է ասեն։ Պարտված իշխանությունը ինչն է ցույց տալիս։ Երեք պատերազմ պարտված իշխանությունը ցույց է տալիս, թե ում միջոցով է պարտվել։ Պարոն Կարապետյան, ձեզ ոնց որ Ձեր հարցերին չեմ ուզում պատասխանեմ։ Ինչու, պարոն Կարապետյան։ Որովհետև զգում եմ դուք Փաշինյանի հետ փայ եք մտել, ուզում եք ամեն անգամ հետ փայ չեմ մտնում։ Ամեն անգամ ինքը ինձ մեծ գումարներ կրի։ Ես եւ մեր լրատվամիջոցը որևէ մեկի չի մտնում, չգիտեմ ձեր հետ։ Բա ինչի համար, հենց ձեր հարցին պատասխանում եմ, Փաշինյանը ինձ մեծ գումարներ դատի է տալիս։ Ուրիշները դա դրանց խնդիր չունեն։ Թե այսպես եք ցանկանում դառնալ երկրի վարչապետ, խտրականություն դնելով լրագրողների նկատմամբ։ Հարց ունեմ ձեզ, պատասխանում եք։ Ձեզ Բայց Փաշինյանին կասեք դատի չտա։ Ես կորոշեմ իմ վարքագիծը եւ ասելիքը, անելիքը, հարցիս կպատասխանեք։ Ռուսական The Insider-ը սիրում նորից հրապարակում է արել, ասում են, որ դա ռուսական The Insider անվանական սեփականատեր են։ Հաշվեք հայկական ժամանակն է, բայց կլսեք հարցը։ Ասում են, Սամվել Կարապետյանը Ֆրանսիայում վիլայի սեփականատեր է, որտեղ ապրել է Ալինա Կաբաևան։ Այն գնվել է Գազպրոմ բանկի միջոցներով, ինչ որ նոր ոչ մեկը չի ապրել։ Եթե հիմա Լյուդովիկն Լյուդովիկ 14-ն էլ ա ապրել։ Հիմա ինչ անենք։ Գնանք կռիվ անենք։ Պարոն Կարապետյան, Հայաստան դաշինքի առաջնորդն ասում է, որ եթե հաղթանակը, այսպես ասած, իրենց ձեռքից խլեն, պատրաստում են դա հեղափոխության վերցնել։ Եթե ձեր Մեր ուժից ոչ մեկը ոչ մի բան չի կարող խլել։ Պարոն Կարապետյան, վստահ եք ձեր։ Մենք վստահ ենք։ Ձեր համակիրներն էլ չեն հավատում արդեն, ձայնագրությունների մեջ լսվում է արդեն, որ խոսում են, որ վերևառոտ է լինելու ընտրություններից հետո, Ռուսաստանն է այդպես ասում, որ պարտվեք, ինչ եք անելու։ Ռուսաստանի ասածները մեկնաբանեմ։ Ես չեմ կարող Արտևանյանի ասածները մեկնաբանեմ։ Ռուսաստանի ասածները ոնց։ Իսկ ձայնագրությունների մասով չկա օր, որ հակակոռուպցիոն կոմիտեն չհրապարակի ձայնագրություններ, որտեղ լսվում են Չեք խղճում իրենց։ Օրինակ դուք արդեն պիտի չլսեք։ Անիմաստ վարժություններ են անում, ոչ մի օգուտ չտվող։ Մեկին կալանավորում են, 10 ավելանում են, 100-ն են ավելանում։ Իսկ ինչքան մարդ եք նախատեսում Ռուսաստանից բերել ձայնագրություններ? Անոց միայն Փաշինյանն է մարդ բերում։ Մենք Ռուսաստանից մարդ բերելու ոչ ցանկություն ունենք, ոչ հնարավորություն։ Փաշինյանը ամբողջ պետական ռեսուրսը միացրել է, Ռուսաստանից մարդիկ է բերում, որ գոնե 15 ձեն հավաքի։ Պարոն Կարապետյան, բոլոր քաղաքական գործիչներին այդ հարցը տալիս ենք, ոլորտից հարց ունեմ, քանի որ դուք տնտեսագիտական Բայց Փաշինյանը պիտի դատի չտա, նայեք, դուք վտանգավոր հարցեր եք տալիս։ Շատ եք Փաշինյանի մասին խոսում, շատ Չէ, բայց դուք բարդ հարցեր եք տալիս։ Ես ձեզ հարց եմ տալիս ձեր ոլորտից, քանի որ դուք տնտեսագիտական գիտությունների դոկտոր եք։ Ես ուսումնասիրեցի եւ գտա ձեր ատենախոսության թեման խոշոր դիվերսիֆիկացված ընկերություններում ներդրումային գործունեության կառավարման համակարգի զարգացման մասին եք գրել։ Տաշիր խմբի օրինակով։ Հա, Տաշիր խմբի օրինակով։ Հիմա քանի որ նաև ձեր հիմնական թեզը, հիմնական ծրագրերը տնտեսագիտության ոլորտում են, այ ուղղակի զուտ ձեր դոկտոր ուղղությունների միջև կապիտալի բաշխման օպտիմալացման խնդիրը հաշվի առնելով տարբեր կհանդիպենք, կտամ իմ դոկտորատ։ Հիմա խոմ ես չեմ տնելու դիսերտացիան։ Ես ես դիսերտացիան պաշտպանելուց առաջ հերթին ես պաշտպանել եմ 10 տարի առաջ, երկրորդ հերթին դա ժամերի պատմություն է։ Դուք այդքան ժամանակ չունեք։ Պատմության մեջ սեղմագիր կա, որտեղ հիմնական Դե հիմա դուք կարող եք հարցնեք ինձ 47-րդ էջում ինչ է գրած։ Պարոն Կարապետյան, վերջերս քաղաքացիների հետ հաճախ եք հանդիպում, ինչ խնդիրներով են ամենաշատը ձեզ դիմում եւ ինչպես եք գնահատում քարոզարշավը, բոլորին ենք այս հարցը տալիս։ Բոլորը ինձ դիմում են, ոնց անենք մեկ օր առաջ հեռացնենք Փաշինյանին։ Բոլորի ոչ թե դիմում են, բոլորը խնդրում են։ Բոլորը հոգնել են Փաշինյանից, բոլորը հոգնել են մեր նվաստացումից։ Դրա համար մենք անում ենք ամեն ինչ, որ մեր ժողովրդին օգնենք, իրականացնենք։ Հետ եք գնալու Ռուսաստան։ Բայց մենք չենք պարտվելու, Փաշինյանն է գնալու Ադրբեջան, մենք չենք գնալու Ռուսաստան։ Եթե Նարեկ Կարապետյանը ասել է, որ չի հիշում, բայց հնարավոր է դուք տեղեկություն ունեք Սուրեն Պապիկյանին հարսանիքին նվեր տվել է, տեղյակ եք ձեր թեմայից։ Նարեկ Կարապետյանը ձեր եղբորորդի։ Ես տեղյակ եմ, որ Փաշինյանը նվեր տվել է։ Մնացած ոչ մի բանից տեղյակ չեմ։ Նարեկ Կարապետյանը մեծ մարդ է։ Բա Փաշինյանից պիտի խոսենք, մի քանի օր մնաց, այն մարդը գնում է։ Տեղեկություն ունեք, որ տվել է։ 10 օր ունենք Փաշինյանից խոսալ։ 10 օր հետո Փաշինյանի մասին ոչ մեկը ոչ մի բան չի խոսել, չեն էլ հիշելու։ Բայց ես ձեզ ուրիշ հարց եմ տալիս, դուք լսում եք, չէ՞։ Բայց հիմա դուք ինձ հարց եք տալիս։ Տեղեկություն ունեք։ Ինչու եմ հարցնում, որովհետև Սուրեն Պապիկյանը իշխանության է։ Նվեր տվել, այդքան լավ հարաբերություն ունեմ ձեր հետ, չգիտեմ։ Իսկ տեղեկություն ունեք։ Սուրեն Պապիկյանին դուք նվեր տվել եք, թե չէ։ Ես այնպես չեմ հարցնում։ Նա իշխանության ներկայացուցիչ է, դուք հիմա ընդդիմություն եք։ Ուզում եմ հասկանալ, ի վերջո, ինչ որ կապ ունեք։ Նարեկ Կարապետյանը անցնում է քրեական վարույթով, որում մեղադրվում է Նարեկ Կարապետյանը քանի տարեկան է։ Դուք լսում եք, չէ՞։ Չէ, դուք էլ ինձ լսեք։ Եթե Նարեկ Կարապետյանը 36 տարեկան մարդ է։ Դուք գիտեք, 36 տարեկան մարդը ամեն օր գալիս ինձ թուղթ է լրացնում իմ մոտ, որ էսա Սուրեն Պապիկյանին նվեր տվեցի, Վաճոյին նվեր տվեցի։ Ընդունելի է, որ Նարեկ Կարապետյանը կարող է Ինձ համար ընդունելի է ինչ որ Նարեկ Կարապետյանը անում է։ Ամեն ինչ ընդունելի է։ Ասում եք տեղյակ չեք, նա նվեր տվել է, թե նվեր չի տվել, բայց տեղյակ եք Նարեկ Կարապետյանը Ռուսաստանի քաղաքացի է, թե ոչ, որտեղ հաստատ ոչ, մի Իսկ չեք հոգնել 300,000 ադրբեջանցիների այդ կեղծ թեզից, որ անդադ հերքվում է։ Հենց ես հոգնեցի Հայաստանում դուք Ալիևին եք ընտրելու։ Դրա համար աշխատեք, խնդրեք մեզ, որ մենք չհոգնենք։ Դա կեղծ թեզերը միակ տարբերակն են դե, իշխանության գալու։ Ինչ գիտեք կեղծը։ Որովհետև այդ թեզը հերքվել է։ Եթե Ալիևը ասում է։ Ալիևը չի ասում։ Ալիևը չի ասում։ Ասում է խաղաղություն է հաստատվել, լսել եք այդ մասին։ Դե բարով վայելեք ուրեմն։ Պարոն Կարապետյան, ձեր ելույթներից հետո Ռուբեն Վարդանյանը նաև հայտարարեց երկրի թրքացման մասին, եթե հակադրվում են ԵՄ, Հայաստան եւ Ռուսաստան հարաբերությունները, ձեր գնահատականը սրան, եւ դուք ինչ գործիքակազմով եք երկրում այս վիճակը կանխելու։ Մենք հատուկ օրենքներ ենք ընդունելու հակա թրկացման։ Այդ միջոցներով կանխելու ենք, որովհետեւ եթե մենք չկանխենք, հաստատ շատ արագ Հայաստանը հակաթրքացման օրենք ո՞րն է։ Վարդևանյանը կներկայացնի, ինքը ներկայացրել է, եթե ձեզ համար առանձին պետք է ներկայացնի։ Ամեն իմ դիսերտացիայի թեզերն էլ կասի։ Արաքսյա ջան, ուշանում ենք նիստից, ձեր դիսերտացիան հիշեք, ինչ որ մի հատ առիթով կքննարկենք։ Ինչ է դե կամռել։